Բարև ձեզ հարգելի հետևորդներ, այսօր ձեզ համար պատրաստել եմ առաջին կարգի դիֆերենցիալ հավասարումներ թեմայից դիֆերենցիալ հավասարում անջատվող փոփոխականով հերթական դիֆերենցիալ հավասարումը, որը տրված է y-ի ածանցյալը հավասար է 1 հանած y քառակուսին, սկզբնական արժեքում y-ը x հավասար է 0 կետում հավասար է 0-ի։ Եկեք միասին կատարենք այս վարժությունը։ Մենք տրված այս գրառման ձևից ձևափոխենք այլ գրառման ձևի, ինչպես որ մինչև հիմա արել ենք, այսինքն y-ի ածանցյալի փոխարեն կգրենք այստեղ dy dx, որը հավասար է 1 մինուս y-ի քառակուսի։ Այսինքն այս գրառման ձևից գրեցինք մեր հաջորդ այլ գրառման տարբերակով։ Հիմա այստեղ եկեք հավասարման երկու մասերն էլ ձախ եւ աջ մասերն բազմապատկենք dx-ով։ Այստեղ կարող ենք գրել, այսինքն կստանանք dy-ը հավասար է 1 մինուս y-ի քառակուսի անգամ dx։ Հիմա արդեն հավասարման ձախ եւ աջ մասերը կարող ենք բաժանել 1 մինուս y քառակուսու վրա, այս արտահայտության վրա։ Հավասարման ձախ մասում մենք կստանանք 1-ի հարաբերությունը 1 մինուս y-ի քառակուսի dy, որն էլ հավասար է, այստեղ կմնա 1 dx։ Մի քիչ ավելի սիրուն գրենք, 1 dx։ Հիմա արդեն մենք կարող ենք հավասարման ձախ եւ աջ մասերը ինտեգրել, քանի որ մենք տեսնում ենք հավասարման ձախ մասում ունենք y-ները, աջ մասում x-երը։ Ստեղից կարող ենք արդեն վերցնել ինտեգրալ 1-ի հարաբերությունը 1 մինուս y քառակուսի dy, որն էլ հավասար է ինտեգրալ 1 dx։ Այսինքն անորոշ ձևով վերցրեցինք ինտեգրալ հավասարման ձախ եւ աջ մասերը։ Կամ կարող ենք ուղղակի ասել հավասարման ձախ եւ աջ մասերը անորոշ ինտեգրում ենք։ Հիմա սա կարող ենք համարել մեր առաջին ինտեգրալը, իսկ սա երկրորդ ինտեգրալը։ Սա նշենք այստեղ ուղղակի որպես առաջին, սա էլ նշենք որպես ուղղակի երկրորդ ինտեգրալ։ Եվ աջ մասում գրենք առաջին եւ երկրորդ ինտեգրալների լուծումը։ Տեսնենք ինչ ենք ստանում առաջին ինտեգրալի լուծումից։ Ինտեգրալ 1-ի հարաբերությունը 1 մինուս y քառակուսի dy-ը հավասար է։ Ես հիմա այստեղ քայլ առ քայլ ինտեգրալի լուծումը այստեղ շատ բարձրով չեմ գրի, ուղղակի կանցնեմ այդ քայլերը, քանի որ այսօրվա վիդեոյի հիմնական նպատակը դիֆերենցիալ հավասարումների լուծումն է եւ ոչ թե ինտեգրալների մանրամասն լուծում։ Հետագայում նաեւ կանդրադառնանք ինտեգրալների առանձին մաս հերթով քայլ առ քայլ լուծումներին։ Եթե մենք ինտեգրենք 1-ի հարաբերությունը 1 մինուս y քառակուսու, մենք կստանանք, սա հավասար է 1 երկրորդ անգամ ln մոդուլի մեջ կստանանք այստեղ 1 գումարած y բաժանած 1 մինուս y-ի եւ մոդուլը փակում ենք։ Այսինքն այսա, թե ինչպես ենք մենք ստանալից սա ստանում, ես դրա մասին հետագայում ավելի པարզ ձևով կնկարագրեմ իմ հաջորդ վիդեոների ընթացքում։ Եվ գումարած մեր հաստատունը, քանի որ մենք ինտեգրալը վերցրել ենք անորոշ ինտեգրալ, այստեղ կլինի նաև հաստատուն որևիցե թիվ։ Դա էլ վերցնենք, քանի որ ձախ մասում այստեղ ստացել ենք ln բնական լոգարիթմով արտահայտություն, կարող ենք հաստատունը նույնպես վերցնել բնական լոգարիթմով։ Գումարած ln ընդունենք որևիցե հաստատուն եւ նշանակենք այդ հաստատունը c1-ով։ Եթե հետագայում ավելի մենք մանրամասն քայլ առ քայլ ինտեգրումը սրա ներկայացնենք, մենք պետքա վերջում ստանանք այսպիսի պատասխան։ Եվ գրենք երկրորդ ինտեգրալի լուծումը, որ ինքնին արդեն իսկ պարզ է եւ շատ մեկնաբանելու կարիք չունի, բայց ամեն դեպքում գրենք, որ հասկանալի լինի բոլորի համար։ Ինտեգրալ 1 dx։ Սա նույնպես հավասար է հաստատուն ինտեգրալն է, մենք կարող ենք, քանի որ դեպի dx-ը ինտեգրվում, գրենք այստեղ ուղղակի x գումարած որևիցե մեկ այլ հաստատուն թիվ։ Հետագայում, քանի որ պետք է համախմբենք երկրորդի հետ, կարող ենք այստեղ նույնպես վերցնել միանգամից լոգարիթմական հաստատուն,
օրինակ ln c2, հա, սա իրանից ներկայացնում է նույնպես հաստատուն թիվ։ Բնականաբար շատերը կասեն, այստեղ որ մենք ինտեգրալ 1 dx-ը ինտեգրում ենք, ստանում ենք x գումարած c, հա, սա նույնպես ճիշտ է։ Այստեղ ln c2-ը սա նույնպես հաստատուն թիվ է, իսկ հաստատուն թվից լոգարիթմ անելու դեպքում արդեն մենք նույնպես ստանում ենք հաստատուն թիվ, այդ իսկ պատճառով ես գրել եմ հիմնականում այս տեսքով։ Հետագայում երկրորդ լոգարիթմի հետ ավելի կարճ համախմբելու համար։ Հիմա արդեն մենք ունենք երկու ինտեգրալների լուծումները, գրենք դրանք իրար հավասար են։ Ձախ մասի ինտեգրալի փոխարեն մենք կգրենք իր լուծումը, կլինի 1/3 անգամ ln 1 գումարած y բաժանած 1 մինուս y-ի վրա։ Գումարած ln c1, սա ձախ մասի այս ինտեգրալի լուծումներ, պետք է հավասար լինի հավասարման այս աջ մասում եղած ինտեգրալի լուծման, որը որ մենք արդեն աջ կողմում լուծել ենք։ Կստացվի x գումարած, մի քիչ ավելի համաչափ գրենք, x գումարած ln c2։ Ահա, ինչպես մենք տեսնում ենք, ինտեգրելուց հետո պետք է ստանանք այս հետևյալ տեսքը։ Մենք այստեղ կարող ենք արդեն, ինչպես նշեցի, քիչ առաջ այս ինտեգրալները լուծելու ժամանակ երկու հաստատուններ անորոշ ինտեգրալներից դուրս եկող խմբավորենք մեկ հաստատունի մեջ, այդ իսկ պատճառով կարող ենք ձախ մասում թողնել մինչև այստեղ նույնը, այսինքն 1/3 անգամ ln 1 գումարած y հարաբերությունը 1 մինուս y-ի վրա, որն էլ հավասար է x գումարած ln c2, սա հանած ln c1։ Ահա։ Մենք այստեղ ունենք հաստատուն թիվ, որից հանում է մեկ այլ հաստատուն թիվ։ Արդյունքում մենք նույնպես կստանանք որևիցե հաստատուն թիվ։ Դա կարող ենք վերցնել մեկ այլ որպես հաստատունի արտահայտություն եւ գրենք այստեղ օրինակ այս արտահայտությունը փոխարինել ուղղակի ln c-ով, այս ինդեքսները թողնենք եւ գրենք ուղղակի ln c, որտեղ գրենք ln c-ն հավասար է, այսինքն այս արտահայտությունը մենք փոխարինում ենք ln c-ով։ Մեկ այլ ընդհանուր հաստատունով։ Հուսով եմ դա պետք է որ ինքնեսինքան արդեն իսկ պարզ լինի։ ln c2 հանած ln c1։ Ահա։ Ձախ մասում կթողնենք անփոփոխ, կլինի նույնը 1/3 անգամ ln 1 գումարած y հարաբերությունը 1 մինուս y-ի։ Մոդուլը փակում ենք, հավասար է x գումարած ln c։ Ահա։ Այստեղից արդեն մենք կարող ենք ln c-ն այս հաստատում տեղափոխել հավասարման ձախ մասը, որպեսզի համախմբենք մեր ձախ մասում ունեցած այս արտահայտության հետ։ Այսինքն ձախ մասում կլինի 1/3 ln 1 գումարած y-ի հարաբերությունը 1 մինուս y, մոդուլը փակում ենք, եւ ln մոդուլ c-ի տեղափոխում ենք հավասարման ձախ մասը, կստացվի մինուս ln c։ Սա պետք է հավասար լինի x-ի։ Ահա։ Հիմա արդեն մենք օգտվելով լոգարիթմական կանոնից, հա, լոգարիթմ a հիմքով b հանած լոգարիթմ a հիմքով c, կարող ենք միավորել դա մեկ լոգարիթմի մեջ, այսինքն գրել լոգարիթմ a հիմքով b-ն բաժանած c-ի։ Օգտվելով հենց այդ բանաձևը մենք այստեղից կարող ենք երկու լոգարիթմերը միավորել մեկի մեջ։ Բայց մինչև դա նախ բազմապատկենք հավասարման երկու մասն էլ, այստեղ 1/3 ազատվելու համար մենք կարող ենք միանգամից բազմապատկել երկուսով, որպեսզի այստեղից հաստատունը արդեն առանձնացնենք։ Կստացի, օրինակ երկուսով եթե բազմապատկենք, ձախ մասում այստեղ կմնա ուղղակի ln 1 գումարած y
հարաբերությունը 1 մինուս y-ի հանած 2 անգամ ln c, որն էլ հավասար է 2x-ի։ Ահա։ Մենք կարող ենք ստեղից այս երկուսը տեղափոխել, օգտվելով նույնպես լոգարիթմերի հատկությունից, տեղափոխել եւ գրել այստեղ աստիճանում, դակայում արդեն միանգամից կթողնենք այս մոդուլի նշանները։ Կստացվի ցախ մասում ln 1 գումարած y-ի հարաբերությունը 1 մինուս y-ի հանած, դեռ հավասարման չենք ասել, ln c քառակուսի, որն էլ հավասար է 2x-ի։ Այսինքն այս կանոնը, որ երկուսով բազմապատկում է ln լոգարիթմը, կարող ենք մենք օգտվելով լոգարիթմի հատկությունից վերցնել եւ գրել անմիջապես հենց աստիճանում։ Հիմա տեսեք, այստեղ քանի որ ունենք մոդուլի նշան c եւ քառակուսի, մենք կարող ենք այս մոդուլի նշանը ուղղակի այստեղից բաց թողնել։ Այսինքն սա անտեսել։ Քանի որ այստեղից եթե դրական, եթե բացական արտահայտության դուրս գալու դեպքում մենք ունենք քառակուսի եւ երկու դեպքում էլ ուզում այստեղ c-ի համար լինի դրական կամ բացական թիվ, նշանակություն չունի, ստանալու ենք դրական թիվ։ Կստացվի ln 1 գումարած y-ը բաժանած 1 մինուս y-ի հանած ln c քառակուսի հավասար է 2x։ Ահա։ Հիմա արդեն կարող ենք երկու լոգարիթմերը համախմբել մեկի մեջ։ Քանի որ երկուսն էլ բնական հիմքի լոգարիթմեր են, ln հիմքի է, այսինքն Օյլերի թվի լոգարիթմեր են, հիմքում Օյլերի թիվն է ln, մենք կարող ենք այստեղ համախմբել մեկ լոգարիթմի մեջ, արդյունքում կստանանք ln, այսինքն պետք է բաժանած լինի այս արտահայտությունը, 1 գումարած y-ի հարաբերությունը 1 մինուս y-ի, պետք է բաժանենք c քառակուսու վրա, այսինքն միանգամից c քառակուսին կարող ենք այստեղ բազմապատկել հայտարարով։ Սա հուսով եմ ձեզ պարզ պետք է լինի։ 1 գումարած y համարիչում կմնա նույնը, հայտարարում կլինի c քառակուսի անգամ 1 մինուս y։ Ահա, մոդուլը փակում ենք, հավասար է 2x-ի։ Ահա։ Հիմա արդեն մենք տեսնում ենք, որ ցախ կողմում ունենք ընդհանրապես այս ln լոգարիթմական արտահայտությունը եւ աջ մասում ունենք 2x։ Մենք արդեն կարող ենք հավասարման ցախ եւ աջ մասերը վերցնել y-ի ցուցիչում, որպեսզի ազատենք այստեղ լոգարիթմի նշանից։ Այսինքն կստացվի այստեղ y-ի ln 1 գումարած y-ը բաժանած c քառակուսի անգամ 1 մինուս y, փակագիծը փակում ենք, սա պետք է հավասար լինի y-ի 2x աստիճան։ Ահա, եւ քանի որ y-ի ln աստիճանը դա նույնպես այստեղ կլինի ln, ինչից որ ln ենք անում, դրան հենց այդ արտահայտությունը կլինի հավասար, այս կանոնից ելնելով ձախ մասում, այստեղ բարձրացնելուց հետո մենք կստանանք այստեղ ուղղակի կարող գրենք մոդուլի մեջ 1 գումարած y հարաբերությունը c քառակուսի անգամ 1 մինուս y-ի մոդուլը փակում ենք, պետք է հավասար լինի y-ի 2x աստիճան։ Ահա, այստեղից արդեն մենք ազատվեցինք այս լոգարիթմական նշանից, այդ գործողությունից, ln-ից։ Ձախ մասում մենք ունենք մոդուլային արտահայտություն, իսկ աջ մասում առանց մոդուլի։ Այստեղ որ մոդուլը լուծենք, այսինքն կստանանք 1 գումարած y հարաբերությունը c քառակուսի անգամ 1 մինուս y-ի, սա պետք է հավասար լինի պլյուս մինուս, այսինքն միա դրական, այլ բացասական նշանով այս արտահայտությանը։ Հավասար կլինի պլյուս մինուս y-ի 2x աստիճան։ Ահա։ Հիմա մենք արդեն տեսնում ենք, որ ցախ մասում մենք չունենք էլ լոգարիթմերը, չունենք էլ ինտեգրալներ, աջ մասում ունենք պլյուս մինուս y-ի 2x աստիճան։ Մենք կարող ենք հավասարման ձախ եւ աջ մասերը բազմապատկել ուղղակի c քառակուսով այս հաստատունով, որպեսզի ձախ մասում մնա այս արտահայտությունը 1 գումարած y բաժանած 1 մինուս y-ի։ Հա? Այստեղ գրենք 1 գումարած y-ը հարաբերած
1 մինուս y-ի, քանի որ եթե բազմապատկ ենք հավասարման ձախ մասը c քառակուսով, ստեղից սա c քառակուսին կկրճատվի։ Պետք է հավասար լինի սա պլյուս մինուս c քառակուսի անգամ y-ի 2x աստիճան։ Ահա։ Հիմա մենք ստեղ տեսնում ենք աջ մասում ունենք պլյուս մինուս c քառակուսի անգամ y 2x աստիճան։ Այս պլյուս մինուս c քառակուսին ինքը իրենից ներկայացնում է հաստատուն թիվ, քանի որ հիմա տեսեք, ստեղ c-ն իրենից հաստատուն թիվ է ներկայացնում։ Հաստատուն թվի քառակուսին նույնպես պետք է լինի հաստատուն թիվ, իսկ հաստատուն թիվը դրական կամ բացասական նշաններով նույնպես իրենից ներկայացնում է հաստատուն թիվ։ Այդ իսկ պատճառով այս պլյուս մինուս c քառակուսին կարող ենք մենք փոխարինել մեկ այլ հաստատունով։ Օրինակ գրենք որևիցե մի հատ հաստատուն, օրինակ կա որպես կոնստանտ կամ ուղղակի այսպես կայով նշանակում, դուք կարող ուրիշ տառ նշանակեք, վերցնեք A, B, C, ինչ տառ որ դուք ցանկանում եք։ Ցանկալի է y-ից տարբեր, որպեսզի այստեղ հետագայում խնդիրներ, շփոթություններ չառաջանան։ Կան գրենք հավասար է պլյուս մինուս c քառակուս, այսինքն այստեղ մենք պլյուս մինուս c քառակուսին փոխարինեցինք կայով։ Արդյունքում կստանանք 1 գումարած y-ը բաժանած 1 մինուս y-ի հավասար է k անգամ y-ի 2x աստիճան։ Ահա։ Մենք մա այստեղ տեսնում ենք հավասարման ձախ մասում ունենք կոտորակ, որտեղ համարիչում եւ հայտարարում կան y-ներ։ Մենք ուզում ենք, որպեսզի հավասարման ձախ մասում լինի միայն y, մի հատ y եւ աջ մասում դրան համապատասխանող, դրան համարժեք արտահայտությունը։ Այստեղից պետք է մենք ենթարկենք այս վարությունը մի քիչ ձևափոխման։ Հավասարման ձախ եւ աջ մասերը կարող ենք բազմապատկել 1 մինուս y-ով, արդյունքում կստացվի, այստեղից գրենք, հետևում է 1 գումարած y, հարաբերությունը 1 մինուս y-ի հավասար է k անգամ y-ի 2x աստիճան, անգամ 1 մինուս y, հա, քանի որ ստեղից սա բազմապատկում ենք, ստեղ սա արդեն պետք է արդեն սա չլիներ, ներողություն, ահա, պետք է լինի 1 գումարած y, քանի որ եթե 1 մինուս y-ով բազմապատենք ձախ մասը, այս 1 մինուս y-ը կկրճատվի։ Ստեղ համարիչի թիվը միայն կմնա, այս արտահայտությունը 1 գումարած y-ը կլինի, որն էլ հավասար է k անգամ y2x, այս արտահայտություն անգամ 1 մինուս y-ը։ Ստեղից կարող ենք նույնպես մի քիչ պարզացնել, գրենք այստեղից հետևում է, գրենք 1 գումարած y-ը հավասար է k անգամ y-ի 2x անգամ 1 կլինի նույնպես k անգամ y-ի 2x, փակագծերը բացում ենք այստեղ, k անգամ y-ի 2x, հետո k անգամ y-ի 2x անգամ մինուս y կլինի մինուս y անգամ k անգամ y-ի 2x աստիճան։ Մենք կարող ենք հաջորդ քայլին այս մեկը տեղափոխել հավասարման աջ մասը եւ այս մինուս y-ով այս արտահայտությունը տեղափոխել հավասարման ձախ մասը, որպեսզի համախմբենք y-ները մեկտեղ։ Մենք այստեղից հետևում է, շարունակությունը գրեմ այստեղ։ Այս y-ը այսինքն առայժմ կմնա իր տեղում։ Y-ը հավասար է կամ լավ ուղղակի գրենք այսպես։ Y մեկը տեղափոխում ենք հավասարման աջ մասը, պետք է նշանը փոխվի, իսկ մինուս y անգամ k անգամ y-ի 2x աստիճանը կտեղափոխենք հավասարման ձախ մասը։ Որ հավասարման աջ կամ ձախ մասն ենք տեղափոխում որևիցե արտահայտություն, պետք է փոխենք դրա նշանը։ Կլինի այստեղ գումարած, քանի որ այստեղ մինուս է, կգա ձախ մասը կլինի պլյուս։ 1 գումարած y անգամ k-ի, ներողություն, 1 գումարած y անգամ k անգամ y-ի 2x աստիճան, որը հավասար է աջ մասում կլինի սա k անգամ y 2x եւ հանած 1։ Ահա։ Մենք տեսնում ենք, որ ձախ մասում ունենք երկու տեղ գրած, միտեղ y գումարած y անգամ k անգամ y 2x աստիճան։ Մենք ստեղից կարող ենք y-ները հանել ընդհանուր։ Գրենք այստեղից հետևում է, օրինակ y անգամ, y-ը որ ընդհանուր հանենք, դա նույն բանն է, ոնց որ երկու առանձին մասերը բաժանենք y-ի վրա։ Այստեղ կստացվի 1, հա,
y որ ընդհանուր ենք անում, գումարած աճ մասում այստեղ կլինի k անգամ y-ի 2x աստիճան։ Փակագիծը փակ։ Հա, որ y-ը ընդհանուր ենք անել։ Հավասար կլինի, սա էլ k անգամ y-ի 2x մինուս 1 k անգամ y-ի 2x մինուս 1։ Ահա, հիմա արդեն կարող ենք հավասարման ձախ և աջ մասերը բաժանել այս փակագծի ներսի արտահայտության վրա, որպեսզի միայն ձախ մասում մնա y-ը։ Ստերից կգրենք հետևում է, գրենք անմիջապես հենց իրա ներքևում, y-ը հավասար է, քանի որ բաժանենք 1 մինուս k անգամ y 2x աստիճանի վրա, ստեղից սա կկրճատվի և կմնա միայն y-ը։ Հավասար է, աջ մասում կլինի k անգամ y-ի 2x մինուս 1 բաժանած, այս հավասարման նշանը պետք է միշտ դնել կոտորակի այս գծի համապատասխան, բաժանած 1 գումարած k անգամ y-ի 2x։ Ահա, առայժմ մենք ստացանք y-ին համապատասխանող այս արտահայտությունը, այս ֆունկցիան, որտեղ որ մեզ դեռ անհայտ է k-ն, այսինքն այս հաստատումը մենք պետք է դեռ գտնենք։ Ինչպես հիշում եք, վարժության հենց ամենասկզբից ես տվեցի, որ սկզբնական արժեքը y-ը հավասար է 0 կետում, ֆունկցիան հավասար է լինում 0-ի։ Հիմա եկեք օգտվելով հենց այս սկզբնական արժեքից գտնենք հենց այդ հաստատուն k-ն։ Այսինքն կլինի y-ը 0 կետում եւ գրենք ստեղ քանի որ y-ը 0 կետում, այսինքն x-ը հավասար է 0 կետում, հավասար է լինում 0-ի, գրենք այստեղից հետևում է, որ k անգամ y-ի 2 անգամ 0 հանած 1 հարաբերությունը 1 գումարած k անգամ y-ի 2 անգամ 0 աստիճան, հա, պետք է հավասար լինի սա 0-ի։ Հիմա տեսեք, ստեղից մենք այսինքն x-ի փոխարեն, քանի որ ստեղ x-ը հավասար է 0, տեղադրեցինք 0 արժեքը։ Եթե հիմա այստեղ ուշադիր նայեք շատ, եթե մենք ունենք որևիցե կոտորակ, որը հավասար է լինում 0-ի, սա ինքնըստինքյան նշանակում է, որ այստեղ կոտորակի համարիչը պետք է լինի 0, քանի որ հայտարարը 0 լինել չի կարող։ Այդտեղից հետևություն մեզ էլ անհրաժեշտ չի ներքևում հայտարարում գրված արտահայտությունը պարզեցնել։ Մենք կարող ենք պարզեցնել, բայց սա մեզ էլ ընդհանրապես անհրաժեշտ չէ։ Մենք կարող ենք գրել, որ այստեղից հետևում է, որ եթե այս արտահայտությունը հավասար է 0-ի, պետք է k անգամ y-ի 2 անգամ 0 աստիճան հանած 1-ը նույնպես հավասար լինի 0-ի։ Հասկանալի է, չէ՞, այսինքն այս վերևի համարիչը պետք է հավասար լինի 0-ի։ Այլ դեպքում այստեղ 0 ստանալ մենք չենք կարող։ Սա կարող եմ քիչ պարզացնել, այստեղից հետևում է։ Հիմա տեսեք, k անգամ y-ի 2 անգամ 0 աստիճանը։ Ինչ նշանակում սա։ K անգամ y-ի այստեղ կստացվի 0 աստիճան, քանի որ 2 անգամ 0 կստացվի 0, կլինի k անգամ y-ի 0 աստիճան հանած 1, հենց ներքևում էլ իրա կարող ենք գրել, k անգամ y-ի 0 աստիճան հանած 1 հավասար է լինում 0-ի։ Այստեղ արդեն ճաճատերի համար միանգամից պարզ կլինի, y-ի 0 աստիճանը կլինի հավասար է 1-ի, կարող ենք գրել, այստեղից հետևում է, որ այսինքն ստացվի k անգամ էլ 1 կլինի k ընդամենը հանած 1 հավասար է լինում 0-ի։ Իսկ այստեղից հետևում է, որ k-ն հավասար է միանգամից 1-ի։ Այսինքն մենք օգտվելով սկզբնական արժեքից, որտեղ որ տված է y-ը հավասար է 0 կետում, y-ը հավասար է x-ը հավասար է 0 կետում 0-ի, հա, այսինքն ֆունկցիան x 0 կետում, կոորդինատային սկզբնակետում հավասար է լինում 0-ի, օգտվելով այդ սկզբնական արժեքի այդ արտահայտությունը, մենք գտանք այս հաստատուն թիվը։ Հիմա մենք գիտենք արդեն k-ի արժեքը։ Մենք կարող ենք k-ի արժեքը, այսինքն 1-ը տեղափոխել եւ գրել հենց մեր ստացած արտահայտության մեջ։ Արդյունքում մեր կողմից փնտրվող ֆունկցիան կունենա այսպիսի վերջնական տեսք, y-ը հավասար է, եթե k-ի փոխարեն 1 ենք տեղադրում, կլինի այստեղ 1 անգամ y-ի 2x, այսինքն կլինի y-ի 2x հանած 1, մի քիչ ավելի սիրուն գրենք, բաժանած 1 գումարած կամ այստեղ 1-ը, 1 անգամ y-ի 2x-ը նույնպես կլինի y-ի 2x։ Սա կարող ենք այնպես գրել, որ այսինքն
անհայտները ստեղ լինեն հենց ամենասկզբից, թե համարիչում գրվող արտահայտության թե հայտարարում, գրենք, այդտեղից հետևում է, y-ը հավասար է, համարիչում կլինի y 2x հանած 1, հայտարարում կլինի y 2x գումարած 1։ Մենք ստացանք այսպիսի վերջնական արտահայտություն դիֆերենցիալ հավասարման լուծումից։ X-ը սիրուն գրենք, որ երևա, ստացանք y-ը հավասար է y 2x հանած 1 բաժանած y 2x գումարած 1 արտահայտությունը։ Սա վերցնենք ուղղակի այստեղ այդ շրջանակի կամ այդ քառակուսու կամ ուղղանկյան մեջ, որպեսզի ընդհանուր տեքստից սա ավելի պարզ երևա։ Հիմա այստեղ կարող եք մեկ փոքր ընդմիջում եւ փորձել ինքնուրույն պատասխանել, թե ձեզ ինչ արտահայտություն կամ ինչ է հուշում այս y-ին հավասար կոտորակը, հենց այս արտահայտությունը։ Սա մեր ունեցած մաթեմատիկայի մեջ հայտնի տանգես հիպերբոլիկուս ֆունկցիայի համապատասխան արտահայտությունն է, որը վերցրել ենք, որը տրված է հենց y-ի Օյլերի թվի միջոցով, եթե արտահայտում ենք, ստանում ենք հենց այսպիսի արտահայտություն։ Այսինքն այն ինչ որ մենք ստեղ ստացել ենք, y 2x հանած 1 բաժանած y 2x գումարած 1, սա նույն տանգես հիպերբոլիկուս x ֆունկցիան է։ Հիմա ասեմ թե ինչու։ Այս արտահայտությունը ընդհանրապես այսպիսին է. տանգենս հիպերբոլիկուս x սա հավասար է y x հանած y մինուս x հարաբերությունը y x ստեղ լինում արդեն գումարած y-ի նույնպես մինուս x աստիճան։ Հիմա կասեք ստեղ սրանից մի քիչ տարբերություն կա։ Սա եթե մենք մի փոքր ձևափոխենք, սա գրենք հավասար է, այս նույն արտահայտությունը, որը կա, բազմապատկենք ուղղակի y-ի x աստիճանի հարաբերությունը y-ի x աստիճան, այսինքն 1-ով։ Գրենք այս նույն արտահայտությունը, ուղղակի y-x հանած y մինուս x հարաբերությունը y-x գումարած y մինուս x արտահայտությունը, եթե բազմապատկենք սա ուղղակի y-x հարաբերությունը y-x-ով, այստեղ մենք իրավունք ունենք ցանկացած կոտորակ բազմապատկելու 1-ով կամ այնպիսի կոտորակով, որտեղ որ համարիչը հավասար է հայտարարին, քանի որ սրանից ընդհանուր արտահայտության արժեքը չի փոխվում։ Հետագայում արդեն բազմապատկումը կարող եք դուք մանրամասն մեկ-մեկ այստեղ իրականացնել, ես այստեղ էլ քայլել ավելի մանրամասն չեմ անդրադառնալ, հետագայում, եթե խնդիր կլինի, կարող եք մեկնաբանություններում սա նույնպես ես այս համար կպարզաբանեմ։ Որն արդյունքում կստացվի հավասար է, եթե այս բազմապատկումը մենք միանգամից անենք, կստացվի հենց այս վերևի արտահայտությունը։ Այսինքն կլինի y 2x հանած 1 բաժանած y 2x գումարած 1 արտահայտությունը։ Հուսով եմ սա նույնպես ձեզ արդեն իսկ հասկանալի է։ Կարճ կարող եմ այստեղ ձեզ հուշել, ինչպես դուք կարող եք ստեղից այս արտահայտությունից ստանալ սա։ Հիմա տեսեք y-x անգամ y-x կլինի y 2x, y-x անգամ մինուս y մինուս x նշանը կլինի մինուսով, այս y մինուս x անգամ y-x, քանի որ հիմքերը նույնն են, ցուցիչները կգումարվեն, այսինքն կլինի մինուս x գումարած x, իսկ դրանք կկրճատվեն կլինի 0, իսկ մինուս y 0 աստիճանը կլինի հենց մինուս 1-ի։ Նույն ձևով էլ կատարվում է նաև այստեղ հայտարարում։ Այսինքն մենք այն ինչ որ այստեղ որ ստացել ենք, սա նույն տանգենս հիպերբոլիկուս x ֆունկցիան է։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի է։ Կարող եք հետագայում դուք ինքնուրույն սա նույնպես փորձել քայլ առ քայլ լուծել, հասնել
եւ ձեր գրածը համեմատեսրա հետ իմ կողմից առաջարկվող լուծման հետ, բնականաբար կարող եք դուք նույնպես գտնել ավելի կարճ եւ ավելի համառոտ լուծման տարբերակներ կամ որոշ տեղերում դուք առանձին քայլեր ուղղակի անցնեք, այսինքն այդքան կարճ չգրեք, այդքան երկար չգրեք, ինչքան որ ես եմ այստեղ գրել, բայց ես գրում եմ բոլորի համար, որպեսզի բոլորին սա հասկանալի լինի։ Եվ այստեղ կարճ փորձենք ներկայացնել նաև ինչ է նշանակում տանգենս հիպերբոլիկուս x ֆունկցիան։ Մենք վերցնենք սովորական կոորդինատային համակարգ։ Ահա։ Սա կարող ենք մենք ուղղակի այստեղ գրել x-երի եւ y-ների առանցքները, հա, y-ների եւ x-երի առանցքները։ Այստեղ առանձին թվերը բոլորը ես չեմ գրի, կգրեմ այստեղ ուղղակի 0-ն։ Վերցնենք այստեղ 1, հա, 2 եւ այլն, այստեղ նույնպես 1, 2 եւ այսպես շարունակ, այստեղ կլինի -1, -2, ցախ կողմում նույնպես -1, -2, դուք կարող եք ամբողջությամբ կոորդինատային համակարգ, ինչքան հնարավոր է իհարկե դա ներկայացնել։ Հիմա փորձենք պատկերել, թե ինչպիսի տեսք կունենա տանգենս հիպերբոլիկուս x ֆունկցիայի գրաֆիկը, հա, վերցնենք այստեղից։ Լավ, ուղղակի այս մատիտորը փորձենք ներկենք, այցենք դա մոտավորապես կունենա այսպիսի տեսք։ Պես գնում է դեպի աջ, իսկ ձախ մասում կլինի մոտավորապես այսպիսին։ Ահա։ Այստեղ անընդհատ մոտենում է 1-ին եւ հավասարում է 1-ին, իսկ ձախ մասում նույնպես այստեղ մոտենում, բայց երբեք չի հավասարում -1 ներողություն, այստեղ նույնպես։ Ինքը երբեք 1 չի դառնում։ Հուսով եմ սա նույնպես ձեզ հասկանալի է։ Սա կլինի մեր գրիչով գրենք։ Սա կլինի մեր տանգենս հիպերբոլիկուս x ֆունկցիայի գրաֆիկը։ Այսօրվա համար ես պատրաստել եմ այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկա բացատրությունը։ Շնորհակալ կլինեմ վիդեոն լայքելու եւ ձեր ընկերների եւ ձեր համակուրսեցիների հետ վիդեոն տարածեք սոցիալական ցանցերում, թող հասանելի դառնա բոլոր ուսանողներին, բոլոր հետաքրքրացել մարդկանց։ Ես կշարունակեմ ձեզ համար տեղադրել այլ վիդեոներ, որտեղ որ դիֆերենցիալ հավասարումների միջոցով մենք կնկարագրենք շատ հետաքրքիր գործողություններ։ Այսօր համար պատրաստել եմ այսքանը, շնորհակալություն դիտման համար, չմոռանաք բաժանորդագրվել, վիդեոն տարածել եւ կհանդիպենք մեր հաջորդ դասին։ Շնորհակալություն եւ հաջողություն։